Բարեկային ծառայության Երևանի գնդի ոստիկանները շարունակում են հասարակական կարգի պահպանման ու ճանապարհային երթևեկության անվտանգության ապահովման ամենօրյա միջոցառումները։ Փետրվարի 21-28-ին իրականացված ծառայության արդյունքում բարեկները հայտնաբերել են ճանապարհային երթևեկության կանոնների 2147 խախտում, պահպանվող հատուկ տարածք տեղափոխելով 198 տրանսպորտային միջոց։ Հայտնաբերվել է ոչ թափ վիճակում մեքենավարող 166, առանց վարորդական վկայականի 238, 71 տրանսպորտային միջոց շահագործվել է հաշվառման համարանիշերը սահմանված տեղում չփակցված, 10 ժամկետանց ժամանակավոր համարանիշերով, 1-ը փոխարինված համարանիշերով, 36-ը ստանդարտին չհամապատասխանող հաշվառման համարանիշերով, 17-ը անընթեռնելի համարանիշերով, 9-ը փակված համարանիշերով, 238-ը առանց ապա պայմանագրի։ Բացի այդ, բարեկները հայտնաբերել են 2 հետախուզվողի, ինչպես և տարբեր հանցագործություններ կատարելու կասկածանքով ոստիկանության Երևան քաղաքի վարչության տարածքային ստորաբաժանումներ բերման են ենթարկել 63 անձի, բացահայտելով հանցագործության դեպքեր, որոնց առանձին կանդրադառնանք։ Հասարակական կարգի պահպանման ու ճանապարհային երթևեկության անվտանգության ապահովման ուղղված միջոցառումները կրում են ամենօրյա բնույթ։